Ողջ ու ինիմ շատ սիրելի երկրպագուներ։ Այսպիսի մի հետաքրքիր բան պատահեց։ Ես իմ ընկերների տանն եմ, ովքեր բժիշկներ են, Նունեն Նահապետյան և Ալան Համբարձումյան, իր աղջիկն է։ Ճիշտ ասած, մենք ընկերներ ենք, որևէ կապ չկա, այսինքն ես բժիշկի չեմ եկել, ուղղակի հյուր եմ եկել, քիթ կոկորտ ականջի միջայլոց, եթե պետք լինի, Նունեն ջան, ես կգամ քեզ մոտ, մինչև հիմա դեռ պետք չի եկել։ Եվ ինձ համար անակնկալ, պարզեցի, որ իրենք լավ երգում են։ Իսկ ես սիրում եմ երգող մարդկանց, շատ համոզելուց հետո իրենք համաձայնեցին, որպեսզի այս նկարահանումը լինի, և հիմա ձեզ համար էլ սա բացահայտում կլինի, շատ-շատ բժիշկների համար, ովքեր ընկերություն են անում այս ընտանիքի հետ, բայց երևի թե չգիտեն, որ իրենք երգում են։ Մի խոսքով, մենք այսօր կփորձենք երգել ձեզ համար, երկու շաբթի այսօր, և ես կփորձեմ լսել իրենց, չուղորդել, տեսնեմ իրենք ինչպես են երգում, բայց եթե կարիքը եղավ, ես ձեզ անպայման կօգնեմ։ Հիմա խնդրում եմ ասեք, ինչպես եղավ, որ դուք սիրեցիք երգը, երգում եք ընտանիքում, ես տեսնում եմ դաշնամուր էլ կա, նվակում եք, և ինչ երգեր եք սիրում ու այսօր ինչ երգենք միասին։ Կոնկրետ ես սկսեմ, թե ինչպես եղավ, ես չեմ կարող հստակ հիշել ինչից է սկսվել իմ սերը երգի նկատմամբ, քանի որ ինձ ամբողջ իմ գիտակից կյանքում հիշում եմ, որ միշտ մեր տանը եղել է երկու պար, իշնորհիվ մորս, որովհետև փոքր ժամանակ ամենատպավորիչ իմ հուշերում նաև, որ հենց են իմ մանկության 90-ական թվականներին շատ հաճախ լույսերն անջատում էին, ու բնականաբար տանը ոչ մի զբաղմունք չկա, մի մոմ էինք վառում դնում դաշնամուրի վրա, մաման սկսում էր նվագել, մենք ամբողջ ընտանիքով ավակվում էինք շուրջը, սկսում էինք երգել, ու այդպես մեխանիկորեն այնպես է ստացվել, որ բոլոր տարբեր ժանրեր, հայերեն, ռուսերեն, անգլերեն ու նաև լեզուները երևի թե սովորել ենք այդ երգերի միջոցով։ Ես էլ շատ մի քանի լեզու, շատ լեզուներ, այդպես չէ, մի քանի լեզու, իսկապես երգի շնորհիվ եմ սովորել, մասնավորապես անգլերեն բնականաբար։ Իսկ ինչ երգեր եք երգում հայերեն? Հայերեն ժողովրդական երգեր, էստրադային, Առնո Բաբաջանյան, Կոնստանտին Օրբելյան, տարբեր անգամ Ռոբերտ Ամիրխանյան, ու բացի դրանից մայրս ունի երաժշտական կրթություն, ինչպես մենք ընտանիքում բոլորս, բայց նաև բժիշկ լինելուց բացի ունի նաև շատ այլ տաղանդներ, որոնցից մեկը հենց երգարվեստում է, ինքը ունի իր գրած երգերը անգամ։ Ճիշտ է, մեր հայ ամեն վարկյան բանաստեղծների եմ բացահայտում, եկել էի սուրճ խմելու, ճիշտ ասած, իմիջալուց ես տորտն էլ իրենք են պատրաստել, դեռ չեմ հանտեսել, կհանտեսել։ Մեր հայ բանաստեղծների բանաստեղծություններ հիման վրա Վահան Տերյանի, Արամայի Սահակյանի ու այլոց շատ բանաստեղծների։ Այդ մենք հիմա այս եթերից հետո կհասկանանք, թե դու ինչ ես գրել և ում համար։ Այնպես որ հաճախ լինում էր, որ չէի էլ, դե փոքր եմ, շատ չեմ իմացել, բայց չէի տարբերում մամայի գրած երգերն ա, թե մեր ինչ-որ անվանի երաժիշտների երգերը, բայց… Ճիշտ ասած, մենք էլ շատ ժամանակ երգը երգում ենք, հայտնի երգ, որ հասել է մեզ տարիների ընթացքում, և չգիտենք ովքեր են հեղինակները, և վերջին շրջանում շատ հեշտ է։ Երկը երգում ես YouTube-ը ստեղադրում, անմիջապես հեղինակը հայտնվում է, արդեն փնտրելու կարիք չկա, հա։ Լավ, այսպես անենք, նախ ասեմ, որ ես ինքս պատիվ եմ ունեցել երգել մեր մեծը Կոնստանտին Օրբելյանի նորագախմբում, երկու տարի երգել եմ, և մի կողմից դա շատ լավ փորձառություն էր, մյուս կողմից մի փոքր ձանձրացուցիչ, ինչի համար, որովհետև երկու տարի ես նույն երգերն էի երգում, երեք երգ ընդամենը, որ երկու տարի, որոնցից նախ երգում էի բեք վոկալ, ինչպես որ ասում են, մեր սերը երբեք չի ծերանում, Արևիկը, ուզում եք դրանցից մեկը երգենք, եթե գիտեք իհարկե։ Գիտենք անշուշտ։ Հա, որը, եկեք մեր սերը երգենք, դուք եք երգելու, ես դեռ այսպես դիտելու լսողի դեռ մեկ տոնայնությունը դանանանա դերադերադա միասին ենք սկսում, դու ես սկսում։ Դու ծաղիկ ես, բույրով ես հարուստ,
Դու արև ես, լույսով ես արյուստ, իմ սրտի մեջ հուրն է առաջին սիրո, իմ երազնեն երազները քո, իմ սրտի մեջ հուրն է առաջին սիրո, իմ երազնեն երազները քո. Անցնում են օրեր եւ հեռանում, այս երգը ուրեմն օրկեստրում իմ ժամ, իմ օրոք երգում էր Սևանը, Լևոն Սևանը։ Լևոն Սևանը, մենք էլ հիշում ենք, այսպես միշտ կոկիկ, այո, այո, եւ իսկապես տարբեր հիշողություններ կան տարբեր երգերի հետ։ Օրինակ, վստահ եմ բոլորիս մոտ ամեն երգը, որտեղից լսել ես, այդ օրը հիշում ես, այդ տպավորությունը, այդ հոտը, այդ տեսարանը, չէ՞։ Ինձ մոտ Լևոն Սևանը, երբ ես երգը երգում եմ, Լևոն Սևանը, այսպես Ла, ուզում եք արևիկն էլ երգենք։ Ես ուղղակի բառը։ Լա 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 Կաշկերը շողում է, դու սեր արևիկ, առավոտն է խոտունը, բարի լույս արևիկ, պամ, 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 աչկերըդ անվերջ կանչում են, աչկերըդ ինձանուշ կանչում են, անունըդ սիրո գարուն է, Անունդ քեզ նման սիրուն է Լամ նարամ նանարա նարա նանարա նարա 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 Անունդ սիրո գարուն է Անունդ քեզ նման սիրուն է Հիմա օրբելյանն էլ գստում է Ատոնի սեկունդո Արա տամ ֆայշ նոտակա այս Ահավոր ականջուներ, ահավոր, անա նի պոնիմայատ, անա ընթատ նկատողություն, բոլորին, չկար, չկար, մեկը, որ ինքը վերջնականապես գող լիներ, որև դեր, եվ դա լավ էր, լավ, եկեք անցնենք մեր ժողովրդական երգերին, որ երգը կուզես? Բինգյոլը? Բինգյոլը, մեծ սիրով. Բինգյոլը երկու տարբերակ կա, ոչ էստրադային, այո, այո, ես էլ եմ դա սիրում։ Երկուսն էլ գիտեմ, բայց ճիշտ ասած մենք դպրոցում մի անգամ տենց դասարանով կատարեցինք վերջի զանգին։ Եվ այսինքն 10-ի ես Կրուպսկայի դպրոցն եմ ավարտել եւ 10-երի միջև մրցույթ եղա ժողովրդական երգի։ Ու քանի որ մյուս դասարանները կատարել էին ժողովրդականի էստրադայնացված ձևը, մենք հաղթեցինք, որտեղ մենք բինգյոլը կատարեցինք իր օրիգինալ ձևով։ Պենց հետաքրքիր էր։ Լավ, ամբողջ դասարանը։ Դե, ուրեմն երգենք։ Երբաց եղան գարնան կանաչ դռները, Քնար դարձան աղբյուրները բինգյոլի, Շարվեշ արան անցան զուգված ուղտերը, Յարսել գնաց յայլաները բինգյոլի, Անգին յարիս լույս երեսին կարոտե, Նազուկ մեջքին ծով ծամերին կարոտե, Քաղցր լեզվին անուշ խոսքին կարոտե, Սևաչերով են եղնիկին բինգյոլի, Մոլորվել են
ճամփաներին ծանոթ չեմ, բյուր լճերին, գետու քարին ծանոթ չեմ, ես պանդուխտ եմ էստեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա, որն է ճամփեն բինգյոլի։ Սա կլասիկ կատարումներ, մաքուր, ինչպես որ ես իմ նախորդ հաղորդումներ չասեմ, նկարահանումների ժամանակ ձեզ ասել եմ։ Հիմա ես կերկեմ սրա ավելի քաղցր և խաղիկներով տարբերակը, որ դուք հասկանաք, դուք հասկացաք, չէ, մաքուր, զուլա, ուղակի նոտագրված տարբերակներ, բայց բառերը կհիշեցնես, չէ։ Երբաց եղան, տեսեք, երբա, ինքը, միատ դու երկի։ Երբաց եղան, գարնան կանաչ դռները։ Հիմա ես եմ երկում։ Երբաց եղան, գարնան կանաչ դռները։ Հիմա դու։ Տեսա, տարբերությունը, հիմա նորի։ Երբաց եղան, քնար դա։ Դարձան։ Քնար դարձան աղբյուրները բինգյոլի, քնար դարձան աղբյուրները բինգյոլի, շարվե շարան անցան կանա զուգված ուղտերը, յարսել գնաց յայլաները բինգյոլի։ Ես վերջին տունն եմ սիրում, մոլորվել եմ ճամփաներին ծանոթ չեմ, բյուր լճերին, գետու քարին ծանոթ չեմ, ես պանդու, այստեղ արդեն տեսեք ինքը նեղված է, չէ, ես պանդուխտ եմ, ես պանդուխտ եմ, էստեղերին ծանոթ չեմ, եւ քույրիկին խնդրում է, քույրիկ ասա, որն է ճամփան բինգյոլի։ Հրաշալի երգ է, ես շատ եմ սիրում այս երգը։ Լավ, եկեք մի երգ էլ երգ հազիվ հանդիպել։ Իմիջայլոց ասեմ, քննադատություններ թող չլինեն, իրենք ինչ, այսինքն իրենք սիրողական երկիչներ են, բայց դուք որ տեսնեք ինչ են անում, ինչ են ասում, վիրահատակ, ինչպես, վիրահատարանում, այդ ժամանակ կհասկանաք, որ այս երգելը շատ շատ բան է նշանակ։ Այս տարին ես համարում եմ Երևանի տարի, ինքը կլոր թիվ է եւ մեծ թիվ է։ Եկեք Երևանի մասին մի գեղեցիկ մի բան, հա։ Ինքան էլ բոլորս կարծում եմ ծնվել ենք Երևանում, այստեղ ենք ծնվել, այստեղ մեծացել եւ պատրաստվում ենք այստեղ էլ շարունակել ապրել, ստեղծագործել Երևանը։ Հա, եկեք։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրը խմել սառնորակ, հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, քարը քարի դեմ շարել, քեզ հետ հասակ եմ առել, իմ Երևան քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել, արհավել, քեզ միշտ սիրել եմ, իմ վարդագույն ընկեր, քեզ նոր ապրել եմ, քեզ միշտ երգել, դու անխավար լույսի տուն Երևան, ամեն հայի հույսի տուն Երևան, դու անխավար լույսի տուն Երևան, ամեն հայի հույսի տուն Երևան։ Սուրտը դրեք մինչև
ինձ հաջողեցեք։ Շատ շնորհակալ եմ, շատ հաճելի էր։ Ես ասեմ, որ այս տեսակ հանդիպումներ շատ կլինեն։ Ես շատ շատ ընկերներ ունեմ, ովքեր լավ երգում են, բացի իրենց պրոֆեսիոնալ աշխատանքից, եւ հուսով եմ կլինեն այդ հանդիպումները եւ կներկայացնենք ձեզ մեծ սիրով։ Շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հիմա մենք կմբոշխնենք այս հրաշալի ուտեստը, իսկ ձեզ ասում ենք ցտեսություն մինչ հաջորդ երկու շաբաթ։ Ցտեսություն։